Էլ ոչինչ չունեմ ձեզ տալու։ Մարդիկ, ինչ ունեի, տվեցի, ինչ չցանկացա տալ, խլեցիք, տարաք։ Ժամանակս տվեցի, ինչպես ավազն է սահում մատների արանքով ու այլևս չի վերադառնում։ Փոխարենը ստացա տարիներ, որոնց հիշողությունը խանձում է հոգիս։ Կարոտս տվեցի, ինչպես մոմը իր վերջին կրակը, բայց փոխարենը ստացա լռություն։ Այնպիսի լռություն, որ գերեզմանի քարից էլ ծանր էր։ Սերս տվեցի, ինչպես սիրտն է տալիս իր վերջին զարկը, առանց խնայելու, առանց չափելու, բայց փոխարենը ստացա դավաճանություն, սառն ու անողոք դահճի ձեռքի պես։ Հավատս տվեցի, ինչպես կույրն է վստահում նրան, ով առաջնորդում է իրեն։ Բայց փոխարենը ինձ թողեցիք խավարի մեջ, որտեղ անգամ ստվերներն էին լքում ինձ։ Հոգիս պահեցի, որ գոնե այն մնա ինձ, ինչպես խորտակվող նավաստին է պահում իր վերջին փայտակտորը, բայց դուք այն էլ ջարդեցիք, ու ես խորտակվեցի սեփական ցավերիս խորքում։ Երազներս մարեցին, ինչպես անձրևի տակ հանգչող մոմեր։ Հույսերս փտեցին, ինչպես մոռացված ծաղիկները սևացած հողի մեջ։ Դուք եկաք, ինչպես ագռավները մարտից հետո, ու տարաք այն ամենը, ինչ դեռ կենդանի էր իմ ներսում։ Հիմա դատարկ ձեռքերով չեմ կանգնած։ Ավելի վատ է։ Ձեռքերիս մեջ պահում եմ միայն կոտրված հիշողությունների բեկորներ, որոնք ամեն անգամ այրուն են հանում, երբ փորձում եմ հավաքել դրանք։ Ամենաթանկը վերցրեցիք, ոչ միայն սերս, ոչ միայն հավատս, այլև մարդկանց հավատալու կարողությունս։ Եվ հիմա հոգիս նման է այրված տան, որտեղ վաղուց ոչ ոք չի ապրում, բայց մոխրի տակից դեռ լսվում է երբեմնի կյանքի հեկեկանքը։ Էլ ոչինչ չունեմ ձեզ տալու։ Մարդիկ, ինչ ունեի, տվեցի, ինչ էլ չցանկացա տալ, խլեցիք, տարաք։